Ուրեմն ստեղ դարպասի կողքը բաց է, հանգիստ կարող ես ներս գալ, այս տարածք, որևէ խոչընդոտ չկա, փակ դուռ չկա, որ ապօրինի մուտք գործես, որ ապօրինի մուտք գործես։ Ահա։ Հիմա հասկանանք, ստեղ մարդ կա, թե չէ։ Կներեք, ստեղ մարդ կա։ Մարդ կա ստեղ։ Ոնց հասկանում եմ, ստերջացման ծրագիրը իրականացվել է ստեղ։ Նայեք։ Այնա, ստեղ կաշուն, նաև ոնց հասկանում եմ, ինչ որ սենց տարածք երևի շներին պահելու համար։ Հիմա կնայենք, տեսնենք ներսը շուն կա, թե չէ։ Ստեղ մարդ կա։ Բարև ձեզ։ Մարդ կա ստեղ։ Խնդրեմ։ Հիմա հասկանանք, ոնց որ ինչ որ սենց շների համար նախատեսված ինչ որ սենց տարածքներ ա, անհասկանալի։ Հիմա փորձենք հասկանանք, էս ինչ ա։ Չէ, ստե ինչ որ բաներ ա դրած։ Այնտեղ էլ կա ինչ որ կապի տակ շուն։ Բարև ձեզ։ Էս մի ժամ ա գոռում ենք, բա։ Ասեմ, որ տեսա նկարահանում ենք։ Բարև ձեզ։ Ձեզ եթե ցանկություն չունեք, չեմ նկարի, այն կողմն եմ նկարում։ Ես շների, ընդհանրապես կենդանիների ստերջացման ծրագրով վերահսկող եմ, էս իմ բեյջն ա, Գոհար Տեր-Անտոնյան, ներկայանամ։ Ուզում էի իմանայի, ստեղ իրականացվում է կենդանիների ստերջացման ծրագիր։ Այս վերջերն է։ Այո, որտեղ են վիրահատել, կարող ենք տեսնել։ Վերևը, բայց պիտի զանգեմ նոր։ Ում պիտի զանգեք, Իմ կներեք։ տնօրեն։ Ձեր տնօրենը ո՞վ ա։ Սարգիս Խաչատրյան։ Հա, Սարգիս Խաչատրյան։ Խնդրեմ, զանգեք, մեկ էլ սենց հարց, հայրիկ ջան։ Տեղյակ ենք, որ սրանից մի քանի օր առաջ վիրահատությունից հետո շունը մահացել է ձեր մոտ տարածքում։ Սատկել է, սպիտակ գույնի։ Սպիտակ գույնի։ Մեծ գամփռանդ։ Այո, որտեղ ա սատկել, մի հատ տեղը ցույց կտաք ինձ։ Այս վանդակներից մեկում ա սատկել շունը։ Այն։ Հա, այս վանդակում։ Իսկ վիրահատությունից ինչքան ժամանակ հետո ա սատկել, կարող ա հիշեք։ Մի օր։ Վիրահատության մյուս օրը սատկել ա։ Թե դուք մյուս օրը հայտնաբերել եք։ Չէ, առավոտը վիրահատել են, առավոտը նոր տեսել են, որ Հա, վերնաս, տեսել եք, հա, մինչև էդ չեք տեսել, փորը ուռել ա։ Հա, հետո ո՞վ ա տեղափոխել բա ստեղից։ Ում եք տվել։ Մուշոն, ով ա։ Մուշեղը վերցրել ա, հանել ա ստեղից դուրս։ Իսկ այդ մի շունն ա այս ծրագրի ընթացքում մահացել, թե էլի ա եղել դեռ։ Չէ, այդ է։ Մենակ այդ մի շունը դեռ։ Իսկ հիմա կան վիրահատված շներ։ Ստե՞։ Հա։ Իմ շունն է ծանրացել, վիրահատը ճտերը փորից հանեց, աննորմալ է։ Իսկ հիմա կա վիրահատված շներ։ Չէ, չէ, չկա։ Լրիվ տարել ա Մուշեղը։ Որևէ շուն հիմա ստեղ չկա։ Չէ, Հիմա որը կա, կզանգեք մեկն է։ ձեր տնօրենին, որ ես իրավասու եմ, ներկայանամ և վիրահատարանը, որտեղ ա իրականացվել այդ վիրահատությունները, նկարահանեմ։